Sargon, Amma's Igbal Sargon. Հարգելի պատգամավորներ, վերջ կարողացա զսպել ինձ, որ ելույթ չունենամ, որովհետև ասելիք կա, ոչ թե առանձին պատգամավորների արտահայտած մտքերից, այն նախ եւ առաջ ուզում եմ ասել, որ համենայն դեպս ես չեմ հիշում, որ տվյալ ոլորտի կապակցությամբ այսպիսի աննախադեպ քննարկում լիներ ազգային ժողովում. Եվ զեկուցողը, եւ հարցեր տվողները, եւ ելույթ ունեցողները պարզապես մեկ միտում ունեին, ընդհանրապես մեր դատական, ինչու՞ չէ նաեւ դատախազական համակարգի բարեփոխումների առումով. Սա իրոք մասշտաբային քննարկում էր, բոլոր հարցերին զեկուցողը պատասխանեց, պարզապես մենք չկարողացանք տարբերել հաղորդումն ինչ է, հաշվետվությունը ինչ. Դուք փաստորեն բոլորը դատախազից հաշվետվություն եք պահանջում, առավել ևս նույնիսկ միտումներ զգացվեց քաղաքական մեծամասնության կողմից, որոշակի լավ խոսք ասել, մի քիչ էլ քննադատել կողքից, որ ասենք մենք էլ ենք ինչ-որ մի բան անում. Մի առումով այստեղ մեր պատգամավորներից մեկը հարց ու պատասխանի առումով հետևյալ խոսն ասեց. Եթե հարցեր ունեք, ձեր թիմն է, գնացեք ձեր ներսում հարցեր տվեք. Այսքանով ցուցադրականությունը ոչ միայն վերաբերում է ընդդիմությանը, այլև քաղաքական մեծամասնությանը. Չի կարելի բաներ ասել, որ դու ամեն օր կարող ես շատ կարճ ճանապարհով հետապնդել, վերլուծել, քննարկել և քո արժևորումը տալ. Պարոն Փաշինյանը ժպտում է, նույնիսկ իր ելույթն եմ գնահատում, բայց իրոնիայով հենց խոսքը գալիս է, որ մի նախարար կամ մի չինովնիկ պատգամավորին բան է ասում, ասում ենք վերջապես պիտի հասկանալ, որ սա երկրի ներկայացական մարմինն է, պատգամավորին ոնց կարելի է բան ասել, բայց կարելի է արհամարական խոսել. Երբ տրամադրությունը այնպիսին է, բոլոր հարցերին պատասխանվում է, այսինքն ինչներ պակաս, երբ ասում եմ աննախադեպ է, պակասում է բարեկրթությունը. Կարելի է շատ սովորական խոսքերով ասել, այո, մեր երկրում ընդհանրապես այս համակարգերը, դատաիրավական այսպես համակարգը բարեփոխումների լուրջ կարիք ունի, դա բոլորս ենք ասում, նրանք ովքեր որ պարտավորված են այդ բարեփոխումները ուղղորդել տաներ առաջ, բնականաբար հասկանում են խնդրի ամբողջ երկությունը. Նրանք ովքեր հենց այս պահին ուզում են դատախազից խոսք ստանալ, որ վաղվանից ամեն ինչ պիտի լինի, նրանք ովքեր համակարգը ճանաչում են, պիտի գտնեն, որ ամբողջ աշխարհի համար ամենադժվարը այդ համակարգը շարժելն է տեղից և բարեփոխման ճանապարհով տանելը. Այնպես որ պիտի կարողանանք նաև այն քննադատությունը, որ եղավ, դրա կողքին նաև դրականը տեսնել. Բացի դրանից մեր մոտ մի այսպիսի բան է առաջացել, երբ ենթադրենք, ձեր վրա չբերեմ օրինակ, ազգային ժողովի նախագահն ասում է թալանում են, դատախազը պետի վասկով գնա տեսնի, թալանել են թե չեն թալանել, յուրաքանչյուր իր ճշմարտությունը հայցադիմումի ձևով ներկայացնում է ոչ միայն դատախազին, այլև հասարակությանը. Ինչ թվում է առանձին դեպքերում նաև այստեղ մի խնդիր կա, մանավանդ մեր սովորական ժողովրդի մեջ, տեսեք պետական չինովնիկին ինչ ասեցի, դատախազին ինչ ասեցի, զգացեք թե ես ով եմ, ես են համարձակն են, ինչպես Փաշինյանը կասեր, են դուխովն եմ, որ ամեն ինչ առաջ կարող եմ տանել. Իհարկե ժամանակաշրջանն է այդպիսին, մենք ունեցել ենք բավականին նաև ժամանակներ, որի ընթացքում մշակույթ ենք ձեռք բերել, այս մշակույթն էլ կկարգավորվի հետագայում, բայց չասել, որ գլխավոր դատախազը ըստ ամենայնի պատրաստվել էր և ըստ ամենայնի բոլորի հարցերին պատասխանեց,
Առավել եւս հարցադրումները կրկնվում էր նորից նույն համբերությամբ պատասխանում էր, բնական է կարող էի պատասխանների մեջ իմ դուրը չգալ կամ համոզիչ չլինել դրա համար, եւ այդպես էլ կա, այդպես չի, որ ամբողջը թեկուզ մեր խոսքերը, թեկուզ ձեր խոսքերը ամբողջությամբ ընկալվում է տրամաբանորեն միջև վերջ։ Բայց միևնույն ժամանակ կա հետևյալը, որ քննարկումը նպաստում է, որպեսզի ավելի աչալուրջ լինենք, ավելի կարողանանք դրամաբանական խոսել, խնդիրը առաջ տանել։ Ինձ համար հետաքրքիր է, որ այս քննարկումից հետո արդյունքներ լինեն, հետո տեսնենք այդ արդյունքները ինչպիսին է։ Քննադատենք, բայց չավերենք ամեն ինչ, տեսնենք նաև լավը, ինչ-որ մի բան լավը տեսնել։ Վերջին հաշվով մենք նրա համար չենք, որ միայն մեր քաղաքական նեղ դրսևորումներից փորձենք իրականությունը անընդհատ ներկայացնենք գորշ, բերենք օրինակներ առանձին դատավարական պրոցեսներից կամ հանցագործություններից և ասենք, որ պարոն դատախազ և ոչ թե դատախազություն, դու պարտավոր էիր, այն վճիրը, որ ես եմ ասում, դա ամենաճիշտ է, և այդ վճիրը դու պիտի կարողանաս իրագործել։ Ես գիտեմ, որ ձեր բոլոր հարցադրումներին, մանավանդ ամբողջովին դատախազի ելույթը լսել եմ, և ձեր հարցերի պատասխանները, նաև ձեր ելույթները, ես գիտեմ, որ սպառիչ պատասխան է տալու, բայց դա բավարարելու է մեզ, միգուցե չբավարարի, միգուցե բավարարի, բայց այն, որ մենք կարողացանք քննարկումը վերջին հաշվով լրիվությամբ չշեղել, սա էլ պիտի ասենք, և դրա միակ պատճառը նա էր, որ նյութը, որը ներկայացրեց գլխավոր դատախազը, ամբողջովին համակարգը, համակարգի ընդգրկումն էր, և որը հնարավորություն տվեց նաև ձեզ, ձեր վերլուծություններին օժանդակեց, որպեսզի դուք հարցեր բարձրացրեք։ Ես ուզում եմ, որովհետև իմիջիայլոց ասեմ, 5 խմբակցություններ են հերթագրվել, որպեսզի խմբակցությունների տեսակետն ասեն, իմիջիայլոց, երբ խմբակցությունների տեսակետը պիտի ասի, այդքան ելույթներ ամեն խմբակցությունից ինչի համար է, դա չեմ պատկերացնում, ինչ որ բան ուզում ենք ասենք, յուրաքանչյուրը տարբեր ձևով։ Ես կարող եմ, իհարկե, եթե պարլամենտական ինչ-որ միջավայր չլիներ, ավելի սովորական միջավայրներ, մեր խմբակցությունների ելույթները նույն կերպ ելույթ ունենալ, իհարկե նույն բառերով չէ, բայց նույն ձևով կարող եմ ելույթ ունենալ, հիմա կարող եմ ասել, ով ինչից է խոսելու։ Իմիջիայլոց, որ շատ խոսում ենք, ժողովուրդն էլ է արդեն գլխի ընկնում, պատգամավորը ոտքի կանգնեց, ինչից պիտի խոսի, մեկը պիտի ասի թալանեց, մեկը պիտի ավելի զուսպ ասի, քաղաքական մեծամասնությունը հետևյալն ասի, իսկ դու որտեղ էիր, որ թալանեցին, իսկ դու հլասպասի հիշեմ, տեսնեմ, դու չես թալանե, թե թալանելես, ամոթ է, ժողովրդի առջև ենք խոսում։ Բերեք մի քիչ մեր խորհրդարանական լեքսիկոնը, բառապաշարը այսպես ըմբռնելի դարձնել հասարակությանը։ Իհարկե ես գիտեմ, հասարակությունը այնպիսի վիճակում է այսօր, որ ավելի շատ հակված է լսել, որ կողոպտեցին, թալանեցին և այլ և այլ, բայց դա չի նշանակում, որ դա ասում է դրա նկատմամբ այսպես հարգալից կամ սիրահարված պրոցեսների մեջ են գտնում, ընդամենը իրար մեջ վիճում խոսում են, հետո է ձեռքը թափ տալով ասում են, ոչ սրանք են մի բան, ոչ է սրանք են մի բան, այնպես որ գնահատենք այս աննախադեպ հաղորդումը ազգային ժողովում։ Տեսնում եք, պարոն Սահակյան, ձեր ելույթին ծափարմը և մեծամասնությունը և ընդդիմությունը ազգի միտեր միասնական են։ Այժմ ասնում ենք խմբակցությունների ելույթներին, հարգելի բարեկամներ, ժառանգություն պատյանական խմբակցության անունից։